Ինչպես արդեն հայտնի, Աննա Հակոբյանը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջը Աննա Հակոբյանին իրեն ու ամուսնուն դավաճանության մեջ մեղադրող պաստառներով են հայրենակիցները դիմավորել Լոս Անջելեսի օդանավակայանում։ Այս մասին համացանցում հայտնված տեսանյութում պատմել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայկական սփյուռքի ներկայացուցիչ Ռոբերտ Մարկայանը։ Սպուտնիկ Արմենիան փորձել է պարզել, թե ինչ նպատակով է Հակոբյանն իր ծննդյան օրը մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, սակայն նրա երկու օգնականներն էլ Էսթեր Սահակյանն ու Ալինա Կարապետյանը չպատասխանեցին հեռախոսազանգին։ Մարկարյանը կոչ է անում չպայքարել միայն սոցիալական ցանցերում գրառումներ անելու, դրա փոխարեն մասնակցել այն բազմամարտակցությանների, որ նախատեսվում են Լոս Անջելեսում այդտեղ ապրող հայերի դիրքորոշումը հայտնելու համար։ Բարեկամներ հավելենք նաև, որ համացանցում տեղեկություններ կան այն մասին, որ Աննա Հակոբյանն իր ծննդյան արարողությունը նշել է տեղի ռեստորաններից մեկում, սակայն հյուրերը եղել են սահմանափակ, իսկ արարողությունը անցել է համեստ պայմաններով, իսկ հրավերված մարդկանց ցանկում հայտնի անձինք չեն եղել։ Իր էջում այս մասին գրել է Անահիտ Գևորգյանը։